Երկար սպասված հաղթանակը կա, դու վերջապես Եվրոպայի չեմպիոն ես այդքան արծաթներից հետո, ինչ զգացողություն, արդյոք հավատում էիր այս անգամ էլ որ դառնալու էր ու Լաշայի չմասնակցելը ինչքանով էր մոտիվացնում կամ չմոտիվացնում? Շատ ուրախ եմ մեդալի համար, շնորհակալ եմ շնորհավորողների համար. Լաշայի մասնակցելը չեմ կարող ասել ինչ մոտիվացիա կտա ինձ, բայց ես ինչի պատրաստ էի, ինչ կարող էի արեցի. Ու հաղթեցելի այս պայսը առավելագույնը հերոբարությանը չէ կար երրորդ մոտեցմանը։ Չէ, առավելագույնը չէ, պրոստե ժամանակը քիչ էր եղել պատրաստվելու, 100%-անոց ֆորի մեջ էին, ոչ մեկս, ոչ միայն ես։ Հիմա փուլարկուր կայլարկա գնում ենք դեպի օլիմպիական խաղեր։ Իսկ ամեն դեպքում եթե վերադառնանք Գորի եւ Լաշայի մրցակցությանը, տեսնում ես Փարիզում որ հնարավոր կլինի արդեն դրանք։ Ոչ մի բան չեմ խոստանում։ Բայց հնարավոր է։ Դե դրա համար պետք է հետաճան աշխատել, պարապել, ինչը ես անում եմ։ Մնացածը արդեն ասում եմ, ամենից